Ողջույն սիրելի հայրենակիցներ, եթերում Անտապանն է։ Եվ այժմ մենք զրուցել ենք ազգային ժողովրդավարական բևեռի խորհրդի անդամ պարոն Արա Պապյանի հետ։ Ողջունում եմ պարոն Պապյան։ Բարև ձեզ։ Ուրբաթ երեկոյան ուշ ազգային ժողովրդավարական բևեռից ստացվեց լուր, որ ԱԺԲ-ն որոշել է մասնակցել ընտրություններին։ Այս որոշմանը շատ երկար էին սպասում մարդիկ, նախ հարցս հետևյալն է, ինչու այդքան երկար տևեց այդ բանակցությունները կամ ձեր խորհրդակցությունները մասնակցել թե չմասնակցել, ինչն էր ձեզ ետ պահում մասնակցելուց, եւ ամենակարևորը այժմ ինչը ստիպեց ԱԺԲ-ին այնուամենայնիվ որոշում ընդունել մասնակցել ընտրություններին, համեցեք։ Որպես քաղաքական ուժ մենք պիտի խորհրդակցենք մեր անդամների համախոհների հետ, որը բավականին երկար տևեց, որտեղ նրանց շարքերում էլ չկար միանշանակ դիրքորոշում, մենք առցանց մի շարք քննարկումներ կազմակերպեցինք Միացյալ Նահանգների, Եվրոպայի եւ այլ տեղերում գտնվող մեր համախոհների, այն Հայաստանի քաղաքացիներին, որոնք, այսինքն իրավունք ունեն եւ մասնակցում են Հայաստանի քաղաքական կյանքին։ Նաեւ մենք տեղում ունեցանք մի շարք հանդիպումներ, մեծ խմբերով, փոքր խմբերով, այսինքն այդ քննարկումները։ Եվ աստիճանաբար մենք նկատում ենք, որ մասնակցության կողմնակիցների թիվը շատանում է։ Ինչն էր հիմնական գործոնը կամ այն փաստարկը, որ ասում էին, ես սկզբից ասեմ, որ ինքս որոշակի վերապահումներ ունեի մասնակցության մասին, բայց ինձ համար համոզիչ էր այն պնդումները մեր շարքերի, որ մենք եղել ենք այն քաղաքական ուժը, որ պայքարել ենք տարիներ շարունակ։ 21 ընտրություններից հետո չի եղել մի որևէ ամիս, մի որևէ շաբաթ, որ մենք պայքարի մեջ չլինենք, ինչ որ մի ձեռնարկ, մի ինչ որ գործողություն առաջ չլինենք, եւ հիմա հրաժարվել պայքարից, դա կընկալվի որպես նահանջ, որպես ընկրկում, որպես մեր գաղափարներից հրաժարում։ Այսինքն պայքարի մեջ ենք, պայքարը պիտի շարունակվի։ Մյուսը նա էր, որ մենք նաև տևական առումով դիտարկում ենք մեր շրջապատում, աշխարհաքաղաքական շրջապատում տեղի ունեցող իրադարձություններին եւ եկանք այն համոզման, որ մեր կանխատեսումները ի վերջո իրականանում են, մասնավորապես դա ապագայում կապված ալնելու մոտ ապագայում Իրանի հետ, ինչպես նաև Ռուսաստանի հետ։ Այն որ մենք ասում ենք միակ քաղաքական ուժները, թե հիշեք, ասում են Ռուսաստանը գնալու է եւ եթե չեք ուզում, որ թուրքերը լցնեն այդ վակուումը, պետքա Միացյալ Նահանգների հետ սերտորեն աշխատել եւ փորձել դաշնակցային հարաբերություններ, մենք ենք եղել։ Այն գաղափարը, որ այսօր շատերը հնչեցնում են, մոռանում են, որ դրա համար մեզ քարկոծում են տարիներ առաջ։ Աշխարհական վիճակի այս առաջիկա փոփոխությունները եւս այն գործոններից մեկն էր, որ մենք որոշեցինք պետք է մասնակցել։ Մյուսը նա է, որ դաշտ նետվեցին մեր իսկ գաղափարներով, բառացիորեն գրեթե կրկնող մեր գաղափարները, քաղաքական այսպես կոչված ուժեր, որոնք սկսեցին աղճատել եւ փչացնել մեր գաղափարները։ Դա հին, այսպես ասած, օտար բառով ասած տրյուկ է, երբ որ դու որևէ գաղափար վարկաբեկելու համար ստեղծում ես նրա ծաղրի նման, տնազի նման մի բան եւ այդ գաղափարը փչացնում ես։ Իսկ մենք գաղափարական կուսակցություն ենք։ Մեր խնդիրը չի ինչ որ քանակություն աթոռներ զբաղեցնել խորհրդարանում։ Իհարկե դա լավ կլինի, բայց այդ չի մեր նպատակը, որտեվ լավ ենք հասկանում, որ ներկա ընտրական համակարգը, որտեղ կայուն մեծամասնության գաղափարը կա, ըստ էության հաղթող ուժը վերցնում է ամեն ինչ։ Իսկ ինքը ունի 50%-ից ավել, ինքը ցանկացած օրենք ինքը կանցկացնի եւ չի էլ նա ընդդիմությունն ինչ ասում։ Այո, մենք կարող ենք տեղում լինել, ուրիշները կարող են տեղում լինել, բողոքենք, ալընտրանք առաջարկենք եւ այսինքն ստացվում է մի բան, որ ցավոք սրտի այս համակարգը ժողովրդավարական չի, որտեղ ժողովրդավարականը դա փոքրամասնության տեսակետի հնարավոր, ասենք կյանքի կոչումն է։ Մեզ մոտ չկա, մեր մոտ փոքրամասնության տեսակետը լրիվ փականքի տակ է դրած հենց օրենքով։ Դրա համար մենք հասկացանք, որ պիտի նաև այս գաղափարական պայքարը մենք օգտագործենք, հնչեցնելու համար մեր գաղափարները, որովհետեւ մեր գաղափարները չախտոտվեն եւ չաղճատվեն։ Եվ բազմաթիվ այլ ես խորհուրդ կտամ շատերին եւ ազգային ժողովրդական բևեռի կայքեջում եւ Facebook-ի էջում եւ իմ Facebook-ի էջում 3 լեզվով դրված է մեր պաշտոնական հայտարարությունը, թե ինչու ենք մասնակցում, այնտեղ ավելի մանրամասները կա։ Այո, եւ վարչապետի ձեր տեխնացուի մասին եւս խոսենք եւ հետո ես կփորձեմ ամփոփել։
Վարչապետի մեր թեկնածուն Վարուժան Ավետիսյանն է, որը ներկայումս գտնվում է անազատության մեջ։ Օրենքը չի արգելում վարչապետի թեկնածու ունենալ անազատության մեջ։ Այո, վարչապետ դառնալը արդեն ուրիշ է, բայց ի վերջո այդ մարդը հավերժորեն անազատության մեջ չի լինելու մեկ։ Երկրորդը մենք գտնում ենք, որ այդ մարդը օգտվել է մարդու իրավունքների հռչակագրի նախաբանում ամրագրված ապստամբության իրավունքից, եւ Հայաստանը որպես դրամաս պիտի վերանայի այդ գործերը։ Պիտի վերանայի, որտեղ դա քաղաքական պայքարի մաս է կազմել։ Իսկ նորից եմ կրկնում, իսկ մարդու իրավունքների հռչակագիրը գերակայություն ունի օրենքների եւ սահմանության նկատմամբ։ Բայց քանի որ հարցը քաղաքական էր եւ ըստ էության նախորդ ընտրություններից հետո ներկայ իշխանությունները որոշեցին, որ պետք է հնարավորինս թույլատրել ազգային ժողովրդական բևեռը, եղան այդ ձերբակալությունները եւ այն ճնշումների մեջ շարք է։ Այստեղ ուզում եմ հատուկ շեշտել, որ որևէ քաղաքական ուժ ներկայիս Հայաստանում գոնե վերջի տարիներին նման հալածանքի, տուժերի, տուգանքների, բռնությունների, կալանքների վերման ենթարկելու չի ենթարկվում ինչքան ազգային ժողովրդական բևեռը եւ ես կարծում եմ մենք շուտով մի հատ այսպես ժամանակագրության նման մի բան կհրապարակենք, որ մարդիկ տեսնեն, որ սա մերկապարանոց չի, այլ հստակ փաստեր են։ Դրա համար Վարուժան Ավետիսյանը արժանի թեկնածու է իր եւ զինվորական եւ քաղաքացիական եւ իրավական պատրաստության բարձր մակարդակի մասնագետ է, ինքը ցույց է տվել իր նվիրվածությունը սեփական գաղափարին, ինքը ունի այն կամքը, որով հնարավոր է իրականացնել այդ բոլոր ծրագրերը, որտեղ կարող են ծրագրերը լավն են, բայց մարդիկ չկարողանան իրականացնել կամ չուզեն իրականացնել դա։ Հիմա, քանի դեռ Վարուժան Ավետիսյանը անազատության մեջ է, նրա մասնակցությունը ընտրապայքարին կլինի ավելի շատ հեռակա կարգով, այսինքն իր ուղերձների, գրությունների, եթե հնարավոր լինի նաև, ասենք, ձայնագրությունը եւ տեսագրությունների միջոցով, եթե հնարավոր լինի, արհեստական բանականությամբ, արհեստական բանականությամբ, այո, այդ ամբողջը, իսկ մենք տեսնելու ենք ներողություն Վարուժան Ավետիսյանին, այդպես խոսացող արհեստական բանականությամբ։ Այո, այսինքն ի վերջո բազմաթիվ տեսագրություններ կան նրա մասնակցությամբ եւ արհեստական բանականությունը ելնելով այդ տեսագրություններից կարող է նրա իսկ տեքստի վրա իսկ նա մի ամբողջ գիրք է գրել անազատության մեջ, այս հայքի նախագիծը, թե ինչպես է պատկերացնում, որը բնականաբար մեր, ասենք, զարգացման մայրուղին է, մեր կուսակցության, մեր քաղաքական ուժի հիմնական ուղին է։ Ես ուզում եմ ասեմ, ինչպես օգտագործում քաղաքական ուժ։ Մենք կուսակցություն գրանցվեցինք եւ ստիպված էին գրանցվել, որովհետեւ օրենքը այլ ձևով մասնակցության հնարավորություն չի տալիս, ասում է կամ կուսակցությունները կամ կուսակցության դաշինքները։ Բայց ըստ էության մենք ավելի շատ շարժում ենք, ազգային ազատագրական շարժում ենք եւ այդ ձևաչափն էլ մենք պահպանում ենք։ Ներողություն, ինչ ձևաչափով եք գնում ընտրությունները։ Չէ, մենք պետք է գնանք կուսակցության ձևաչափով, որ դրա համար ասում եմ, այլ ընտրանք չկա։ Նախկին ոչ ժողովրդավար ժամանակները ճակերտների մեջ հնարավորություն կար, որ քաղաքացիական նախաձեռնությամբ մարդիկ կարող էին, հիշում եք, առաջադրվեին, կարող էին ոչ կուսակցության։ Հիմա ամբողջը կուսակցականացվեց, որը շատ սխալ է, որտեղ ստացվում է, որ մարդիկ որոնց երևի 5%-ն է կամ առավելագույն օրինակ 10%-ն է Հայաստանում կուսակցությունների մեջ, որտեղ մարդիկ կան բազմակուսակցական են, էլի, այսինքն միաժամանակ մի կան կուսակցության մեջ են։ Ժողովրդի 80-90%-ը որպես կան ինքը կուսակցական չի, բայց իրենց զրկում է մասնակցության։ Հիմա մենք բնականաբար գնալու ենք որպես կուսակցություն, մենք դաշինք չենք կազմելու, որտեղ դաշինքը անցումային շեմը միանգամից 4%-ից կրկնապատկում է 8%-ի, 3 կուսակցությունների դեպքում 10%-ի, որը շատ բարդացնում է։ Մենք նրանցից չենք, որ նորելուկ, որ կանգնենք, ասենք, այ գիտեք, մենք մեր մեջ հարցում ենք արել, ու մենք առաջի տեղում ենք կամ երկրորդ տեղում ենք մեր մեջ հարցումներ անելով երկրորդ տեղում։ Եթե մենք մեր մեջ ենք անում, մենք հաստատ առաջի տեղում ենք, բայց մենք հասկանում ենք, ընտրությունը մեր մեջով եւ մեր շրջապատով չի։ Դրա համար մենք հասկանում ենք, որ տակտիկական առումով ավելի ճիշտ է գնալ ոչ դաշինքային ձևով, ուրիշ բան, որ մենք պատրաստ ենք եւ դրա մասին հայտարարել ենք, այլ քաղաքական գործիչների, այլ կուսակցությունների անդամների, կուսակցությունների ներկայացուցիչների ներառել մեր ցուցակի մեջ եւ այդ ընդհանուր ցուցակով գնալ։ Հիմա ինչ հերթականություն կլինի այդ ցուցակների մեջ, դա արդեն քննարկման հարց է, Մեր պարագային
մեր քաղաքական ուժը որոշել է առաջադրել երիտասարդների Բևերի խորհրդի անդամները հաստատ չեն լինելու առաջի հաստատ հնգյակի կամ տասնյակի մեջ, ավելի երիտասարդներին մենք պիտի տեղերը տանք, իսկ վերջնական արդյունքն էլ արդեն ժողովուրդը պիտի որոշի իր քվեով։ Մեկ էլի տեխնիկական բնույթի հարց կապված Վարժան Ավետիսյանի հետ, նա անազատության մեջ է, այո, իսկ ով է լինելու առաջին դեմքը այդ նախընտրական պայքարի նախընտրական շրջանում։ Դրա մասին լրացուցիչ կայտարարենք։ Դրա դեռ ժամանակ կա, դրա քննարկումներ կան, դեռ վերջնական չենք որոշել, բայց դեռ բանավեճերին տարբեր մեկ դուք կներկայանաք։ Բանավեճերին պիտի մասնակցի ցուցակի մեջ, չէ, ես չեմ կարող ցուցակի մեջ լինել, ցուցակի մեջ կարող են լինել падգամավորական տեխնացուներ։ Այդ պահն էլ խնդրում եմ ընդգծեք, որ դուք չեք կարող լինել։ Հա, ես չեմ կարող լինել եւ չեմ լինել, ես երբեք չեմ եղել, 18 եւ 21-ին էլ չեմ եղել, եւ մեծ հարցական է, թե կարողանայի արդյոք կմասնակցել, թե չէ, էլ որտեվ իմ մասնակցությունը այս ամբողջին եղել է շատ ավելի գաղափարական։ Եթե ինձ որևէ բան հետաքրքրել, հաստատ այդ հետաքրքրող բաները ես ուրիշ ճանապարհով ավելի էժությամբ կստացենք պաշտոնը կամ այլն։ Չէ։ Մեր նպատակն է։ Չէ, ով է ներկայացնելու առաջին։ Դե ասում եմ, թիվ առաջինը ով կլինի։ Հիմա ով կլինի թիվ առաջին կամ դեռ չենք որոշել։ Պարզ է։ Դա չեք որոշել։ Եթե քիչ տոկոս հավաքվի, ասենք 1%, 2% հավաքվի, վարկանիշի վրա չի ազդի, չեք վախենում դրանից։ Կազդի, իհարկե կազդի, ինչպես նաև կազդեր, եթե չմասնակցենք։ Մենք այդ երբ որ քննարկել ենք այդ հարցերը, բոլոր դրական եւ բացասական կողմերը կշռել ենք, կշռադատել ենք եւ հասկացել ենք, որ եւ մասնակցության եւ չմասնակցության պարագային մենք ունենք եւ դրական կողմեր եւ բացասական կողմեր։ Այդ ամբողջը կա, հասկանալի է, բայց գիտեք, նորից եմ կրկնում, այն հիմնական գործոնն է, որ մենք այն ուժը չենք, որ խուսափեր պայքարից։ Դա էր։ Մեր շարքերն ասում են, նայեք, եթե մենք հիմա խուսափենք պայքարից եւ մեր գաղափարը առաջ տանենք, անկախ նրանից քանի տոկոս կհավաքենք, ապա մեր քաղաքական ուժի գոյությունը ինքնին դառնում է անիմաստ։ Պարոն Պապյան, ստացվում է մասնակցելու համար, տեսեք, ասում եք ընտրությունները, ես հարցը ձևակերպեմ, դուք ասում եք ոչ, եթե ես ասում եմ, դուք ասում եք ոչ, այդպես չէ, հակառակն եք պատասխանում։ Ինչու եմ ես ասում, ստացվում է, արդյոք այդպես է ստացվում, որ դուք մասնակցում եք, որպեսզի ձեզ չասեն, որ դուք պայքարից դուրս եկաք, քանի որ ձեզ մոտ այսպիսի ձևակերպում կար։ Ես ասեցի որպես չէ։ Ընտրությունը ասեցիք, որպես կարևորագույն գործոններից մեկն է։ Ասեցիք մենք օգտագործելու ենք ընտրությունը որպես պայքար։ Այո։ Բացեք սա, այս ձևակերպումը ընտրությունը որպես պայքար, դա նշանակում է դուք շարունակում եք պայքարը նախ ինչի դեմ հանուն ինչի, եւ արդյոք ընտրության ընտրվելու եւ վարչապետ եւ հետագայում այդ ձեր հայտարարության մեջ մատնանշած այն կետերը, որին կանդրադառնանք, դրա համար չէ, այլ լոկ նրա համար է, որ դուք ասեք, որ մենք պայքարից չենք հրաժարվում, մենք շարունակում ենք պայքարը։ Հիմա դուք ընտրությունների եք մասնակցում, թե դուք շարունակում եք պայքարը։ Մենք շարունակելով պայքարը ընտրությունների ենք մասնակցում։ Դա մեր պայքարի մի մասն է։ Մենք այն կուսակցությունը չենք, այն քաղաքական ուժը չենք, որը ստեղծվել ենք ընտրություններից առաջ, ընտրությունների համար։ Եվ հյուրախաղերի չենք դուրս գալիս ընտրությունների։ Նորից եմ կրկնում։ Մենք եւ 18-ին ենք մասնակցել, եւ 21-ին ենք մասնակցել։ Իդեպ, այո, մենք 21 թվականին տոկոսուկես ենք հավաքել, բայց դուք մոռանում եք, որ 25-ը մասնակիցների մեջ դա 6-րդ ցուցանիշն էր։ Նայած թե ոնց եք դուք մոտենում այդ հարցին։ Բաժակը կիսել։ Այո, այսինքն 6-րդ ցուցանիշն է, որից 3-ը անցան եւ ըստ էության դու այն հաջորդ 3-ի մեջ էր ցան եւ մենք գիտենք ինչ, այսինքն ինչ միջոցներ ա մեր դեմ օգտագործվել, սա մեկ։ Այսինքն դա մեր պայքարի մասն է։ Այստեղ հենց մեր տարբերությունը ու այլ կուսակցությունների հետ է դա, որ ոչինչ չեն արել, ընտրություններից առաջ ստեղծվել են եւ իրանք հենց սա գալիս են ընտրությունների համար։ Մենք այդպես չենք, մենք, ինչ ասեմ, հրապարակային պայքարը, փողոցներում մեր պայքարը, ցույցերը, հանրահավաքները ոչ մի քաղաքական ուժ նախորդ 4-5 տարվա մեջ մեր չափ չի արել, կրկնում եմ։ Այո, եղել են դեպքեր, որ 1-2 հավաք են արել, այդ 1-2 հավաքին մեզանից էլ շատ մարդ են հավաք, այդ 1-2 հավաքին, բայց տարվա մեջ 8-10 հավաք անել հստակ քաղաքական ծրագրով եւ ունենալ հազարավոր մարդիկ փողոցում, դա շատ կարևոր է, որտեղ օրինակ ես կոչ կանեի այն քաղաքական ուժերին, որոնք հիմա ուզում են մտնել պայքար եւ ասում են, որ իրանք հետևորդների մեծ թիվ ունեն, թող 1000 օքյանոց մի հատ ցույց կազմակերպեն։
Եվ նախընտրել օրինակ Ռուսաստանի դեսպանատան դիմաց, երբ որ ասում են մենք քննադատում ենք Ռուսաստանին, տեսնեմ 1000 հոգի մարդ ունեն կկարողանան անել, կամ նախընտրել ռուսական ռազմավար, ինչ որ արել ենք մենք եւ անում ենք, կամ օրինակի համար եթե իրանք համարում են քաղաքական, այսպես շատ ուժեղ կուսակցություն վերլուծում, էլի հարց չկա։ Թող գնան մի որևէ լուրջ երկրի հետ, լուրջ մարդկանց հետ նստեն քննարկեն Հայաստանի ապագան։ Ի վերջո նաև իրանք պիտի ցույց տան, որ իրանք ունեն դրա կարողությունը, չէ՞ մենակ ասելով չի։ Ես 3 հարցի խորհուրդ կտամ բոլոր ընտրողներին։ Նայեք, ամեն տարբեր բաներ են ասելու, մենք էլ ուրիշներն էլ խոստումներ են տալու։ Դուք 3 հարց ուղեք։ Հարց առաջին. ինչ եք արել մինչև հիմա։ Թող 2-3 բան գոնեն նշեն, սա ենք արել։ Հարց երկրորդ, ինչ եք անում, ինչ եք ուզում անեք։ Թող 2-3 էջի մեջ, ոչ թե բանի ժամանակ, հարցազրույցների ժամանակ, այսպես ճապաղ ընդհանուր 2-3 էջի մեջ այ մենք գրել ենք հստակ, ինչ ենք ուզում, ոնց ենք ուզում, ինչի համար։ Ինչ ենք ուզում, ինչպես ենք ուզում։ Այո, ինչպես ենք ուզում։ Իհարկե ինչպես, օրինակ մենք, չէ, մենք օրինակի համար Արցախի հարցը գել ենք, որ Արցախի հարցը պիտի լուծվի միջազգային իրավունքի հիման վրա հայկական հարցի լուծման ծիրի մեջ։ Եվ նաև, ասենք, մյուս գրածա, որ ասենք հայկական սփյուռքի պոտենցիալի ներգրավմամբ, այսինքն հավաքական ուժի ներգրավմամբ, մենք պետք է կարողանանք նաև Հայաստանի անիրավված իրավունքների հարցը բարձրացնենք։ Խոսքը շատ օրինակ նույն Ուիլսոնի իրավարար վճիռն է դրա մեջ, նույն մեր իրավունքների, ասինքն մենք հստակ կետեր ենք դնում։ Հիմա չենք մանրամասնել, որովհետև գիտեք, երբ որ ուրիշ բան է 50 էջանոց բան ես գրում, ուրիշ բան է 2 էջանոց։ Դա երկրորդ հարցն է, ինչ եք անում, ինչ եք ուզում անեք, ցույց տվեք։ Եվ երրորդ կետը 5 հոգու անուն տվեք ձեր կուսակցությունից, ովքեր որ այդ ձեր կուսակցության մեջ են։ Որտեվ շատ կուսակցություններ կան, որ ընդամենը 1-2 խոսող գլուխ են, չգիտես կողքը մարդ կա թե չկա, ովքեր են։ Իսկն 5 անուն տան, որ մարդիկ տնանք 5 հոգի կա այդտեղ, որոնք 5-ը պարզապես անուն, թե 5-ը հայտնի։ Չէ, անուն իրենց կուսակցության մեջ։ Պարզապես։ Հա, իրենց թիմը, որովհետեւ մարդիկ հասկանան այդ մարդը ովքեր են։ Այսինքն անգամ այդ վիճակում ենք հայտնել, որ 5 հոգու անունն էլ պարզապես։ Իհարկե, ես կուսակցությունների մեծ մասին 1 կամ 2 հոգու անունից ուրիշ բաներ չգիտեմ։ Այսինքն, ասում են մենք կուսակցություն ենք, ասում ես դե լավ ովքեր է, ասում են լիքը ժողովուրդ ունենք, ասում ենք իսկ ովքեր են 2 հոգու անուն։ Ես օրինակ չեմ ուզում թվարկել, որտեվ Բևերի խորհրդի անդամների մասին եւ մյուս անդամների մասին բան գիտեն։ Մենք իրանց այդ խորհուրդների 2 չափով, այսինքն 2 անգամ ավելի մարդ ունենք այսօր բանտերում։ 5 անգամ ավելի շատ մարդ ունենք, որ քրեական գործերի տակ կամ ասենք վարչական տուգանքների տակ է գրավում։ Բա մեր դեմը այդպես պայքարել է իշխանությունը, համար հարց է առաջանում։ Ինչի մեր դեմ որ ընդդիմություն ունենք իշխանությունը դաժան պայքար է մղում, իսկ ձեր դեմ որ դուք իբր ընդդիմություն եք, ձեր դեմ պայքար չի մղում, թակարակը դռներ է բացում։ Այս ամբողջ հարցերը պիտի ժողովուրդը տա, որովհետև գիտեք տպավորությունն է նա, որ ոնց որ ասած, ով որ կկարողանա ժողովրդին քաղցր ու սիրուն խոսքեր ասել, այլ կարողանա խաբել։ Մենք ազնիվ ենք եղել, հիմա էլ մենք էլի ազնվոր են, տեսեք, ես չեմ ասում, որ մենք առաջին ուժն ենք լինելու կամ երկրորդ ուժն ենք լինելու, ոչ, բայց ես ասում եմ հստակ, որ մենք մտնելու ենք խորհրդարան, որովհետև մեր գաղափարներն այսօր իշխում եւ ընդդիմության դաշտում եւ իշխանության դաշտում անգամ։ Այսօր որ թրիփից են խոսում, որ իմիջալոց էլի մեր գաղափարներ աղավաղեցին, այսա է վախը, որ վերցնում են նույնը հիշում եք ազգ բանակը, այդ մեր գաղափարներ վերցրեցին աղավաղեցին նախորդ իշխանությունները։ Դա ամենավատ բաներից է վարկաբեկելու համար։ Ընդհանրապես Նիկոլ Փաշինյանի այսպես կոչված արևմտամետ ուղղությունը ավելի շատ վնաս հասցրեց արևմտամետ գաղափարախոսության կամ որևէ մեկը, որտեղ ինքը իբր արևմտամետ է, ոչինչ չարեց այդ ուղղությամբ, այդ գաղափարն էլ վարկաբեկվեց, մարդիկ հարց են տալի, ասում են, դե լավ, բայց ձեր Ամերիկան ինչի չի անում այս բանը կամ այն բանը։ Իսկ հարցը առաջանում, իսկ անելու հնարավորություն դու տվել ես, դու փորձել ես ինչ որ մի բան անես։ Օրինակի համար, երբ որ Բևերն ասում էր պետք է ԱՄՆ-ի հետ հաստատել ՆԱՏՕ-ի ոչ անդամ հիմնական դաշնակցի կարգով, եւ դա հնարավոր էր հանգիստ անել։ Դա ավելի հեշտ էր անկական ցեղասպանության հարցի անցկացումը անգամ Սենատում եւ կոնգրեսում ընդհանրապես դա հանգիստ հնարավոր անել եւ դա կլներ լուրջ անվտանգության, եթե չասեմ երաշխիք, լրջագույն գործոն
եւ ոչ թե գործոն Ալիևի այդ ենթադրաբար, ելեմ կրկնում, ենթադրաբար ստորագրվելիք փաստաթղթի, որտեվ դեռ չգիտենք երբ է ստորագրելու եւ երբ է ուժի մեջ մտնելու ընդհանրապես կամ մտնելու է թե չի մտնելու։ Եվ այս ամբողջ այսօր ներկայացվում է իշխանության կողմից որպես իբր արդեն իսկ խաղաղություն, շատ པարզ խաբեություն է։ Պարոն Պապյան, միջանկյալ հարց, այսպես դուք ասացիք, TRIP-ի մեր գաղափարը վերցրեցին, որն էր TRIP-ի ազգային ժողովրդական բևեռի գաղափարը եւ որ ինչի վերածվեց այն։ TRIP-ի գաղափարը հետևյալն էր, որ Միացյալ Նահանգները մտնելու է տարածաշրջան եւ ինքը վերահսկելու է Զանգեզուրի վրայով գնացող միջանցք։ Բայց մեր ասածը դա Հնդկաստան, Իրան, Հայաստան, Վրաստան, Սևծով այդ միջանցքն էր։ Իրենք լրիվ այսպես հակառակը դրեցին, կիսեցին, սարքեցին Ադրբեջանի հետ կապող միջանցք եւ միջանցք, թող ուրիշ բաներ չփորձեն ներկայացնել իբր միջանցք։ Դա միջանցք է, որտեղ Ադրբեջանը ունի անխոչնդոտ անցնելու իրավունք եւ դու որևէ իրավունք չունես որպես Հայաստան։ Դու ունես ձևական սուվերենիտետ, ձևական ինքնիշխանություն, բայց տեղում ամբողջ իշխանությունները դու արդեն տվել ես TRIP Development Company-ին, որը միջազգային մասնավոր ընկերություն է, որի 26%-ը քոնն է, 74%-ը առայժմ ամերիկյան, առայժմ, իսկ այնտեղ հստակ գրած է, որ դա վաճառվելու եւ նվեր տալու իրավասություն ունի Միացյալ Նահանգների կամ այդ միջազգային կազմակերպություն, որի թիկունքում էլ կանգնած է BlackRock ամերիկյան ներդրումային ընկերությունը, որը բանակցություն է վարում արդեն իսկ Ադրբեջանի հետ, ադրբեջանական փողերը ներգրավելու, ել չեմ ասում Թուրքիան էլ 2.8 միլիարդ փող ա դրել, որպեսզի Նախիջևան, Իգդիր կարծ երկաթուղին կառուցի։ Այսինքն մեր գաղափարը Հայաստանը դարձնել համաշխարհային կարևորագույն մայրուղու շղթայի օղակներից մեկը շրջվեց, պտտեցրեցին, սարքեցին լրիվ հակառակ իմաստով մի բան։ Թեև այսօր փորձում են ներկայացնել, տեսեք Ամերիկայի ներկայացումը, եւ դուք էլ իբր թե մենք էլ դրան դեմ ենք։ Այո, դուք նորից ձեր խոսքից այս մեր հարցազրույցի ընթացքում ասացիք Ռուսաստանը գնում է, գալիս է Թուրքիան եւ պետք է, դուք ասում եք, որ պետք է համագործակցել Միացյալ Նահանգների հետ։ Հարց ներկայիս իշխանությունը այդպես չեն անում, չեն համագործակցում Միացյալ Նահանգների հետ։ Որովհետև կա կարծիք, որ հենց Ռուսաստանն է տանում Հայաստանին դեպի Թուրքիա եւ Փաշինյանը համագործակցում է Արևմուտքի հետ, ինչը եւ դառնացրել է Պուտինին եւ այլն։ Մեր իշխանությունները Միացյալ Նահանգների հետ աշխատում են թե ոչ, ինչ եք ավելացնելու, ինչն եք քննադատում դուք այդ աշխատանքի մեջ իշխանությունների։ Ծառը պտուղից է իմացվում։ Ուր են այդ պտուղները։ Գիտեք, որպեսզի ասեն օրենք ենք ընդունել։ Ինչ օրենք են ընդունել։ Եվրամիության հետ կապված։ Նախ Եվրամիության Միացյալ Նահանգներ չի, երկրորդ այդ օրենքի այդ օրենքը ոչինչ է, որովհետև դու քո ցանկությամբ չես ընդունվելու Եվրամիություն, դու պիտի համապատասխանես Եվրամիության Կոպենհագենյան չափանիշներին եւ մյուս քաղաքական հարցերին, որովհետեւ դա դու կարողանաս անես, դու պիտի լուծես մի շարք հիմնակարային հարցեր, մասնավորապես քո անվտանգության հարցը։ Բա մենք ինչ ենք ասում Ամերիկայի հետ այդ հարցը լուծել, որովհետեւ դու կարողանաս Ռուսաստանից հեռանալ։ Եթե դու չես լուծել, դու չես կարողանա հեռանալ։ Եկեք այնուամենայնիվ այն հարցը Փաշինյանը արդյոք այդ նույն ժամաբանությամբ չի աշխատում Միացյալ Նահանգների հետ։ Հայաստանի Հանրապետություն։ Մենք եղել եւ մնում ենք բոլոր այն կառույցների անդամ, այն ինչ որ մինչեւ Փաշինյաններ եւ ռուսների կողմից ղեկավարվող։ Մեր տնտեսական կախվածությունը Ռուսաստանից շատ ավելի է ուժեղացել։ Գրեթե եռապատկվել է։ Մեր ռազմական կարողությունը համատած Ադրբեջանի հետ շատ ավելի նվազել է։ Մեզ մոտ տեսեք ռազմական բյուջեն կրճատվում է, իրաց մոտ շատ եւ այլն։ Այսինքն որ ցուցանիշն է դեպի արևմուտք տանում։ Նիկոլ Փաշինյանի արևմուտքի մասին եղել է մի շարք հարցազրույցներ։ Միայն սա, բայց որևէ գործողություն չի եղել։ Եվ երբ որ մենք նույն հաջողությամբ դրում համեմատում ենք եւ այցերի քանակով, որ Նիկոլ Փաշինյանը գերազանցել է Պուտինի հետ հանդիպումներով բոլոր նախորդ ղեկավարներին, այսպես ասած պրոռուսականներին ինքը արևմտա սրանց հետ է նույն արևմուտքի հետ որևէ գործնական բան չկա։ TRIP-ը փչացրել են, ատոմակայանը, այսպես կոչված Ամերիկան, դա զերո գաղափար է, որը 9 միլիարդ դոլար Հայաստանին որդեց։ Եթե ուզում եք արևմուտքի հետ ատոմական զարգացնել, կրկնում եմ, կանադական Կանդու ռեակտորներն է պետք բերել, որը օգտագործում է ոչ հարստացված ուրանիում, հետևաբար մեր թափոնները եւ մեր երկրում արկա ուրանիումը բան կլինի։ Դա պիտի արվի եւ այս բանն է
չիփերի, այնել չիփեր չի, այսինքն խոսքը գնում է big data-ի կենտրոնի հետ ստեղծման մասին, որը կապ չունի իշխանությունների հետ։ Դա տարիներ ի վեր աշխատանքի հարց, ընդհակառակը դեռևս անցյալ հուլիսին քննարկվել է այս հարցը, երբ որ Ռև Լիպարիտյանը հանդիպեց Նիկոլ Փաշինյանի հետ եւ այլն, այս իշխանությունները ամբողջը ձգձգեց, թողեց օգոստոսի վրա, այսինքն անցյալ տարի օգոստոսի վրա, իսկ դրա նախորդ տարվա հուլիսին էին հանդիպել, որ ընտրություններին դա ներկայացնի իրենց կողմից հաջողություն։ Սա մեկ։ Դու գիտեք ինչքան ծրագրեր է իրականություն չի դարձվում եւ մերժվում է, այդ հում ռազմական համագործակցական ներկայ իշխանությունների կողմից։ Հետևաբար, ասենք ոչինչ չի արվում, այդ ամբողջը ներկայացնում են, որ իբրտե բան։ Նույնիսկ մի հատ համեմատ եք, որ ասում են դպրոցների, ուրիշ վերցնենք մի այլ ոլորտը, դպրոցների կառուցման, ճանապարհների ասֆալտապատման, մի հատ օդի մեջ մի գրակ եք, մի հատ թվերով դրեք համեմատեք, այսինքն ում իշխանության օրոք, քանի դպրոցա նորոգվել, քանի դպրոցա կառուցվել, քանի կիլոմետր ճանապարհ եւ խոստումները, երբ որ դու 500 դպրոց կառուցելու նորոգելու կոստում ես տալի, որով քվեներ ես հավաքում, հետո ընդամենը 100-ն ես նորոգում, իսկ 235-ը փակում ես, այդ դեպքում դա բարեփոխում չի կրթության եւ այլն։ Դրա համար վերադառնալով այսպես ասած Հայաստանի քաղաքական կողմը միանշանակ է, Հայաստանը հիմա ավելին ասեմ, Նիկոլ Փաշինյանի իշխանությունը փորձանք է բերելու իրես խոսակցություններով արևմուտքի մասին, որ եւ ոչինչ չանելով։ Ես այստեղ եղել եմ ժամանակին առիթ եղել, ասել եմ, կամ մի խոսա դրա մասին, կամ եթե խոսում ես քայլեր արա։ Քայլեր արա, մենք ժամանակին արել ենք։ Մենք ով այսպես աղմուկով խոսում, որ մենք օրինակի համար Թուրքմենստանից գազ էինք առնում, չէ, առնում էինք այդ գազը։ Մենք երրակողմ հանդիպումներն ենք Հայաստան, Իրան, Հունաստան, այդ թվում ռազմական համագործակցության, բայց ո՞նց էինք պահում այդ հավասարակշռությունը։ Այդ ամբողջը ջախջախել եք, ոչինչ չկա, ասում եք, այ որ Ռուսաստանը մեզ գազ չտա, մենք Ադրբեջանից կանգնենք։ Անկամ մտներով չի անցնում, որ դա միգուցե կարելի կլներ կազմակերպել նույն Թուրքմենստանից, այսինքն Թուրքմենստանը գազը տալի Իրանին, մենք այստեղ, եթե դուք ուզում եք ոնց որ ասած Ռուսաստանից այդ անջատվեիք, պատմական է բանակցեիք։ Այդ ատոմականի մասին այդ ամբողջ առաջարկները ձեզ դեռևս 18 թվին եմ ներկայացրել։ Բա ինչի չէիք զբաղվում, եթե իսկապես ուզում էիք, չէ, որովհետև դա ձեզ պետք չէ, ձեզ պետք է Հայաստանը որպես զուտ քարոզչության դաշտ եւ օգտագործելով ձեր մոնոպոլիան պետական լրատվության վրա, այսեղ ասում եմ պետական չեմ ասում հանրային, որովհետև հանրային չի դա, պետության ձեռքին գտնվում, կասե իշխանական եւ բոլոր ցուցանիշները ցույց են տալիս, որ իշխանական լրատվության 70-80%-ը ԿՊ-ի մասին է կամ իշխանության մասին է։ Օրինակի համար դուք ինքներդ եք ասում, ուրբաթ օրը մենք հայտարարել ենք մեր մասնակցության մասին, չէ՞։ Մի նախադասությունով անդրադարձ եղել է դրան հանրային կամ այլ ալիքներով։ Չեմ ասում մեզ դնեին գովային, ուղղակի լրատվություն, ասեին որ գիտեք, ազգային ժողովրդական վեվերը որոշել է ինքն էլ մասնակցել։ Ու վերջ։ Փաստի արձանագրում։ Հա, փաստի արձանագրում, չէ՞, դու պարտավոր ես քո քաղաքացիներին դրա մասին տեղյակ պահես։ Ի վերջո սա այն քաղաքական ուժն է, որ տասնյակ հազարավոր քվեներ է ստացել, որ տասնյակ հազարավոր մարդ հետևորդներ ունի, ասեք։ Մենք չենք ասում մեզ դրեք գով, ասեք, չեք ասում։ Այս սա է ամբողջը, բայց ո՞նց է հավասար պայմաններ դրված, հավասար պայմաններ չի։ Պուտինի Մոսկվայում այդ Փաշինյան-Պուտին, հա, հանդիպման ժամանակ, կարծես թե Ռուսաստանը ամեն կերպ եւ Ովերչուկի միջոցով եւ Պուտինի միջոցով ցույց տվեցին, որ սարսափելի դժգոհ են եւ խիստ միջոցներ կձեռնարկեն նախ Հայաստանի դեպի արևմուտք գնալու համար, այ հիմա դուք կասեք, դուք էլ ասում եք, չէ, դա ձևական է, արդյոք Մոսկվան լուրջ է համարում, դուք ասում եք ձևական է, իսկ Մոսկվան չի համարում ձևական է, եւ երկրորդը իհարկե իրենց ասում են ռուսական ուժերին թույլ տվեք, որպեսզի գնան եւ մասնակցեն ընտրություններին։ Առաջի հատվածը, ինչու Ռուսաստանը չի համարում, որ Փաշինյանը ձևական է, այս ամբողջը գուցե խաղ էր, հարցնում են ոմանք։ Ну, խաղեր, բայց ինչ առումով չգիտեմ, ինչ հարցը հետևյալն է, տեսեք։ Ռուսաստանին պետք է պատրվակ Հայաստանի եւ հայերի վրա բարթելու մեղավորությունը։ Այսինքն ինչպես Ռուսաստանին պետք էր եւ 20 թվականի եւ 23 թվականին այս Արցախի հարցի մեղավորությունը բարթել Նիկոլ Փաշինյանի վրա, իրենք Նիկոլ Փաշինյանին բերեցին իշխանության։
Դա միանշանական։ Մենք գիտենք, չէ՞ որ Կարեն Կարապետյանն ա ղեկավարել եւ կառավարել այդ ամբողջ ընթացքը։ Ինքը գնաց Սևանի ոստիկանությունից հանեց ինչ հրահանգներով են ռուսական ընկերությունները դուրս եկել փողոց։ Մենք գիտենք ինչու երկու անգամ հանրայինից գնացել են եւ Գյումրիից այդ 12 օկեանոց խումբը որ քայլելով եկել է հարցազրույցներ են վերցել դա իշխանությունն է կազմակ։ Ինչու? Որտեվ Ռուսաստանի նպատակն էր, այսինքն եթե պրոռուսական ուժերը Արցախի հարցում կատարային Ռուսաստանի ուզածը Ռուսաստանը կվարկաբեկվեր։ Իրանց գաղափարը հետևյալն էր, ինչպես իրենք էին ասում, սորոսյատաներին բերել իշխանության, այսինքն մի ինչ որ խմբի, որոնք պատրաստ է ամեն ինչ անել, եւ այդ ձևել պայմանավորություն կար, երբ որ օթանավը եկավ այստեղ այդ, այսպես ասած, հեղափոխության ճակատագրերին, պայմանավորությունը հետևյալն էր, այսինքն եթե մենք դա կանենք, ինչ զերինչների եւ նա պետ մյուսները։ Հիմա ամբողջ խնդիրը հետևյալն էր, ծրագիրը, որտեղ չիրականացավ, ինչն է ջղայնացնում Մոսկվային, որտեղ նպատակը հետևյալն էր կատարել իշխանափոխություն, իրականացնել Լավրովյան ծրագիրը, որի նպատակն էր նախապատրաստություն Ուկրաինայի դեմ պատերազմի ժամանակ Թուրքիա եւ Ադրբեջանի չեզոքությունը, հետո այդ պարտությունը պատրվակ օգտագործել հերթական իշխանափոխության համար Հայաստանում։ Եվ երբ որ 21 թվականին դա տեղի չունեցավ, այստեղ Ռուսաստանը սկսեց ոնց որ ասած ջղայնանալ եւ այս արծով որ ոնց որ իր ծրագիրը այլևս այնձև չի գնում։ Հիմա ինչու՞ չի իրականացա, որտեվ արևմուտքը հասկացավ, որ այս իրավիճակում իրան ձեռա տալիս ունենալ Հայաստանում Նիկոլ Փաշինյանի նման մեկին եւ արևմուտքը բացահայտ է, չէ՞ աջակցում մենք տեսնում ենք եւ ոչ միայն արևմուտքի Թուրքիան Ֆիդանը հստակորեն ասաց, որ հունիս ամսին լինելու ընտրություններ Նիկոլ Փաշինյանը ըստ մեր հարցումների առաջի տեղում է ու ոնց որ ասած ինքը մեր նախընտրելի տեխնացուն է եւ այլն։ Բանը հիմա տեղի ունենում որ Ռուսաստանը ունի դժգոհություն Նիկոլ Փաշինյանից, թեև ոնց որ ասած ինքը ամեն ինչ է լավ որ գա, բայց Ռուսաստանը այստեղ շահողի դիրքում է երկու առումով։ Որովհետեւ եթե Նիկոլ Փաշինյանն է մնում Էլի իրան տա ձեռա տալիս, որովհետև Նիկոլ Փաշինյանը որևէ գործնական քայլ չի արել դեպի արևմուտք։ Եթե Նիկոլ Փաշինյանը չի մնում, իրենք հոգնակյով ասացին պրոռուսական ուժեր, պրոռոսիյսկի պարտիա անգամ կուսակցություններ, մենք չգիտենք անուն չեն տվել, կարող ենք ենթադրել ովքեր են եւ այլն, այդ կարող ենք ենթադրել, եւ կարող է դրանք այդպես չի։ Մենք չգիտենք, այսինքն դա ասելով իրանց, ասես իրանց նախընտրելի տեխնացուն ով է Հայաստանում։ Բայց հարցը մնում է հետեւյալը. Նիկոլ Փաշինյանը մսխել է 7 տարի 7 տարի փոխանակ պատրաստել Հայաստանի ռազմական, տնտեսական, քաղաքական հենքը Ռուսաստանից փոխվելու ինքը ավելի է Հայաստանին կապել ռուսական սայլին։ Հիմա ռուսական սայլն էլ օգտագործում է եւ ինքը գնալու է Նիկոլ Փաշինյանը արկածախնդրության, իսկ այդ արկածախնդրության կուժն ու կուլան կոտրվել է ժողովրդի գլխին։ Սա է իրականությունը։ Ասենք թե անցակ ազգային ժողով ստանդարտ հարցեր են, որը ձեզ բոլորն էլ տալու են այդ հարցերը։ ԿՊ-ի հետ համագործակցելու եք, թե ոչ, ում հետ եք համագործակցելու։ ԿՊ-ի հետ հաստատապես չենք համագործակցելու, որտեղ ԿՊ-ն Հայաստանը տանում է թուրքացման, Հայաստան ինքնիշխանության ոչնչացման, մենք նրանց հետ չենք համագործակցելու։ Համագործակցությունը ընդհանրապես կարող է ոչ մեկ էլ չհամագործակցենք, այսինքն բայց վերջնական պատասխան կլինի այն իրավիճակում, երբ որ մենք ոնց որ ասած տեսնենք իրական դաշտը ինչ է, որովհետև հարցը հետևյալն է, եթե երկու անգամ վարչապետ չի ընտրվում, նորից, գիտեք, ընտրություններ է տեղի ունենում։ Գուցե այդ տարբերակը ավելի լավ տարբերակ է մեզ եւ այլոց համար։ Այսինքն պարտադիր չի անպայման համագործակցել։ Գուցեև կարելի է հենց այնպես վարվել, որ գնա երկրորդ ընտրությունների տարբերակով։ Բայց ԿՊ-ն հաստատեն ուժը չի, որը արժանի է իրենց հետ ինչ-որ։ Անկախություն վերջին հարցը ձեր հայտարարությունից դուք մի քանի կետով տալիս եք ինչու ենք մասնակցում ընտրություններին, այդպես խորագիրը դնում եք եւ կետեր կան։ Այս կետի շուրջ խոսենք, որովհետեւ գալիս գտնում է այն ընտրությունները որպես պայքարի թեմային է գտնում։ Մենք գնում ենք ընտրությունների ոչ թե տեղեր զբաղեցնելու, գտեք այդ տեղը, դա նախավերջինն է այդ բլոկում։ Ոչ թե տեղեր զբաղեցնելու, այլ պետության քաղաքական ուղու փոփոխությանը մեր վճռորոշ նպաստը բերելու համար։ Պետության քաղաքական ուղու փոփոխություն։ Եվ այստեղ պայքար, արդյոք ձեր պայքարը դրան է միտված։ Եվ ինչ է դա նշանակում։ Ինչ ուղղով է գնում Հայաստանը, ինչ դեպի ուր եք փոխում քաղաքական ուղին։ Ցանկացած քաղաքական ուժ բնականաբար կամ ուզում է ինքը ձևավորի արտաքին քաղաքականությունը,
դես մասին, կամ իր, ինչպես մենք ենք գրել, իր վճռորոշ նպաստ ունենա դրան։ Հիմա, եթե ստեղծում է այնպիսի վիճակ, օրինակ հենց այդ նախորդ էր արծի մասը, որ օրինակ մեր քաղաքական ուժից կախում կունենա, թե ոնց է ձևավորվելու կառավարությունը, մենք բնականաբար պետք է հստակ նախապայմաններ տա։ Դեպքում ստացվում է, որ փոքր ուժը, եթե դառնում է, այսպես օտարբարոյը king maker, ինքն է։ Մենք շատ խորհրդարանական երկրներում նման վիճակներ տեսել ենք, երբ որ երկու մեծ ուժ հավասարակշիռ վիճակի մեջ են եւ կախում ունի երրորդ կամ չորրորդ ուժերից, թե նրանք որոնք են կարողանում, այդ կարողանանք։ Հիմա մենք ինչ ենք ուզում։ Մենք օրինակի համար որ նշել ենք ինչ պիտի արվի հետեւյալ քայլեր, անվտանգության նոր համակարգի ձևավորում։ Ես բացված կարան կարդան արտաքին քաղաքականության վերակողմնորոշում եւ այստեղ հստակ գրված է ԱՄՆ-ի, Եվրոպայի, Հնդկաստանի եւ այլ գործընկերների հետ խելացի տնտեսության ստեղծում, այսինքն դա չէ դիջիտալ այդ բաներն է, Արցախի արծի վերադարձ միջազգային քաղաքական օրակարգ եւ արդար ու արդյունավետ պետական համակարգի ստեղծում։ Յուրաքանչյուր կետում, ասենք նույն արդար համակարգի մեջ այստեղ կա օրենքի գերակայություն, անկախ դատարաններ, ընդգրկուն լուստրացիա, իրական եւ արդյունավետ պայքար կոռուպցիայի դեմ, սոցիալական արդարություն, տնտեսական զարգացում։ Հիմա այս ամեն մի բառն ու ձևակերպումը իհարկե կարիք ունի ավելի մեծ բացվածքի, որը մենք պիտի անենք մեր հանդիպումների ժամանակ, մեր ելույթների ժամանակ, այսինքն ոնց ենք պատկերացնում այս ամբողջը, երբ որ օրինակի համար, երբ որ մենք գրում ենք օրինակի համար առաջադեմ կրթություն կամ որակյալ առողջապահություն, պիտի հասկանանք, բացատրենք, չէ՞, որ այսինքն առաջադեմ կրթություն ասածը որն է, արդյոք օրինակ այս վիճակը, երբ որ մենք դպրոցներում գյուղերը փակում ենք, սա կարող է դիտարկվի առաջադեմ, միգուցե անհրաժեշտ է որպեսզի ավելի առցանց կրթության մոդելին գնանք, օրինակ շատ սկանդինավյան երկրներում այդպես են, նաև COVID-ի շրջանում մենք տեսանք, որ առցանց կրթությունը եւս եղավ, միգուցե դպրոցները այսպես կոչված նորոգելու այդ ծախսը, որտեղ մեծ կոռուպցիոն ռիսկեր կա, ավելի հարմար կլներ, օրինակի համար լավ ինտերնետային համակարգ ստեղծել, լավ համակարգիչներ տրամադրվել եւ ավելի փոքր, ասենք դասասենյակներում ավելի առաջադեմ կրթություն աներ։ Այսօր գիտեք համալսարաններ կան, որ առցանց կրթության եւ այլ, այսինքն այս ամբողջը միգուցե պետք չէ դպրոցները փակել 235 դպրոց փակել, այլ պետք էր նրանք վերակողմնորոշել, այսինքն առցանց կրթության։ Մենք արհեստական բանականությունը դուք հիշեցիք, այո, հսկայական մեծ հնարավորություններ է այս ամբողջը տալիս։ Եվ գիտեք ինչ է, այսօր այսպես կոչված այդ ֆորմալ կրթությունը շատ առաջադեմ երկրներում դառնում է անիմաստ, որովհետև երբ որ դու 4 տարի կամ 6 տարի սովորում ես, մինչև դու այդ ծրագրավորումը կամ ենթան մի բան սովորում ես առաջի կուրսում, դու 4 կուրսում ավարտում ես, դա այլևս քեզ պետք չի հաճախ։ Հաճախ այսպես է, կարճատև դասընթացներով վերապատրաստման ամբողջ կյանքի ընթացքում ուսուցում, որտեղ այստեղ կրթությունը ոչ միայն այն ձևով պիտի ընթանա, ինչ որ սովետում է։ Սովետում մարդկանց մեծ մասը ոնց էր, ավարտում էր դպրոց, լավագույն դեպքում համալսարան ու վերջ։ Ինքը այդ իր գիտելիքներով գնում էր։ Մենք այսօր նկատում ենք, ես որ արհեստական բանականությամբ սկսել եմ մի քիչ ասենք զբաղվել ու չեմ համարում մասնակետ, ես ամիսների ընթացքում այդ փոփոխությունը նկատում եմ հենց արհեստական բանականության նոր հնարավորությունների աճի։ Այս սենց, այսինքն պիտի ստեղծել կրթություն հիմնված մարդկային հմտությունների վրա։ Այսինքն անգամ ստեղ գիտելիք բառը չեմ, հմտությունն եմ օգտագործում, որովհետև շատ հաճախ ուղղակի հմտություն պիտի ունենաս այդ սարքերը օգտագործելու համար։ Իմաստ չունի այսօր շատ բաներ սովորացնել, որովհետև այդ մասնագիտությունները ապագա չունեն։ Եվ այսպես վերջացնում ենք, ավարտում ենք, դուք որոշեցիք ընտրություններին մասնակցել, վստահություն կա, որ դուք այնուամենայնիվ կանցնեք խորհրդարան, թե դուք այսպիսի ձևակերպում ասեցիք, անգամ օգտագործենք նաև ընտրությունները որպես պայքար եւ որպես գաղափարները հնչեցնելու համար, այսինքն դուք վստահ եք, որ կանցնեք, թե գոնե այս ընտրական շրջանը օգտագործելու համար։ Չէ, մենք վստահ ենք, որ կանցնենք, որտեվ կլեմ կրկնում, մեր գաղափարներն են այսօր թևածում, հատկապես հանրային դիվանագիտության մտքի առումով, եւ մենք ըստ շատ ավելի մեծաթիվ քվեներ ենք ստացել նախորդ երկու ընտրություններին էլ, այսինքն մեր բոլոր ստուգումները ցույց տվեցին, որ խախտվել են մեր իրավունքները, ոտնահարվել։ Հիմա մի արտակարգ իրավիճակ է ստեղծվել։
Այսօր ընդդիմության մեջ կա ուժ, որը բավականին ռեսուրս ունի վերահսկելու, որ պետությունը նվազագույն խախտումներն անի, որտեղ հիմնական խախտումը միշտ եւ Նիկոլ Փաշինյանը եւ նախորդը եղել է պետությունը, եւ դրա դեմ կանգնած չի եղել մի հզոր, իսկ հզոր ասած քաղաքական ոչ թե գաղափարի առումով նկատի, ուղղակի ռեսուրսների առումով, օրինակ 2000 կարծեմ 14 ընտրական տեղամաս կա, որից այդ 2000 դու վերահսկես, դու 6000-7000 պիտի մարդ ունենաս, մենք 300-400 կամավոր ենք ունենում, բայց եթե մենք ունենայինք միջոցներ վարձելու, ինչպես շատերն են անում, կարելի է 6000-7000 վարձել, որոնք տեղում թույլ չեն տա, որ խախտումներ լինի, սա մեր շանսը բարձրացնում է, եւ արդար այդ ընտրության օրը, մինչև ընտրություններն էլ նույն արհեստական բանականությունը մեզ հնարավորություն է տալիս, այն ինչ որ մենք պետք է ստեղծենք, ասենք պետք է մասնագետ ունենաս մի քանի 100-ից մի քանի $1000 փող տաս, որ քո համար մի բան պատրաստի, հիմա մեր երիտասարդները արագ սովորել են եւ կարելի է 15 րոպեում ստեղծել այդ նույն, չգիտեմ, ռիլսը, չգիտեմ, բանը, կլիպը, ինչ ուզում եք ասեք, այդ պատկերը եւ այլն։ Ես օրինակի համար երեք պիտի շնորհավորեի Սուրբ Զատիկը, հանձնարարությունը տվեցի արհեստական բանականը, սիրուն քարտը պատրաստեց իմ ուզած ձևով, այդ քարտը արդեն իմ անունից, իմ գաղափարներով, իմ ոճով, հայկական եւ կանադական դրոշներով ուղարկեցի։ Նման մի բան անելու համար ես պիտի հարյուրավոր դոլարներ ծախսեի եւ շաբաթներ։ Ես արեցի րոպեների ընթացքում։ Ձեր ընտրական ցուցակում միայն ԲՂՌ-ի անդամներ են լինելու, թե այլ կուսակցություններից համախոհ մարդիկ, որոնց կուսակցության հետ չեք համագործակցում, չեք միանում, որպեսի միայնակ գնաք այդ 4%-ը կարողանաք հաղթահարել, բայց այդ կուսակցություններից, ասենք, կարող են մարդներ գրավեք, կլինի տենց։ Այո, կլինի, մենք դրա մասին արդեն ասել ենք, հայտարարել ենք, որ մենք պատրաստ ենք համագործակցել, ոչ թե դա չենք կազմել, համագործակցել մեր ցուցակների մեջ ներգրավելով եւ անհատ մարդկանց, գիտեք, կարող է մարդ լինի, որ այսօր քաղաքականության մեջ էլ չկա, բայց ինքը ընդունում է մեր գաղափարները եւ ինքը ուզում է կարող է մեզ մոտենա եւ ոնց որ ասած առաջարկի։ Հիմա ամեն մեկին չեմ ասում, որ ով որ կգաս ես գալիս եմ մենք կներառենք։ Խոսքով դա հնարավոր է։ Հնարավոր է եւ քաղաքական գործիչների եւ ոչ քաղաքական գործիչների առումով օրինակի համար, գիտեք, հարային դեմքեր կան, արվեստագետներ կան եւ այլն, որոնք ուզենան ընդգրկվել մեր ցուցակի մեջ, մենք պատրաստ ենք։ Դե ինչ առաջ, պարոն Պապյան։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Սիրելի բարեկամներ, ես մոռացա ամենասկզբում մեր զրույցի Սուրբ Զատիկը մեր բոլորիս շնորհավորեմ, շնորհավոր Սուրբ Զատիկ, դա ոնց որ նոր տարի, նոր հնարավորություններ է տալիս մեզ։ Մենք այդպես ենք ամենայն դեպս վերաբերվում, թող ամեն ինչ լավ լինի եւ թող հարթ անցնեն այս նախընտրական, հարթ կանցնի, ինչ եք կարծում, թե շատ լուրջ այս մանավանդ այս Պուտինի հետ հանդիպումից հետո եթե իշխանությունը բռնությունների չդիմի, հարթ կանցնի, բայց իշխանությունը փորձելու է եւ նաեւ փորձելու է իշխանությունը ներգրավել ադրբեջանական խաղացողներին, այսինքն սահմանի վրա լարում առաջացնելու, որը վերջի պայն հնարավորություն կտա էապես ազդելու ընտրությունների վրա։ Շնորհակալություն սիրելի բարեկամներ, ազգային ժողովրդական ԲՎՌ խորհրդի անդամ Արա Պապյանի հետ էինք զրուցում, զրուցվարում էի ես Գայանե Առաքելյանս, բարին ձեզ։